Երեկոյի բացման առաքելությունը
հետությունը վստահել են դպրոցի հողային նվագախմբին։ Եվ պատահական չէ, որ հենց Զեյթունցիների քայլերով կազդարարվի այսօրվա մեր համերգային ծրագրի բացումը։ Զեյթունցիների քայլեր, քանի որ մեր դպրոցը գտնվում է Երևանի Զեյթուն ցավամասում, նվագախմբը ղեկավարում է Հակոբ Սարգսյանը։
բաժնում ուսուցանվում են դասական, հայկական ժողովրդական, ազգագրական, աշխարհի տարբեր ժողովրդներին բնորոշ պարային բեմադրություններ, ինչպես նաև ժամանակակից և լատինաամերիկյան բարեր։ Այս բաժնի սաները ակտիվ մասնակցում են հանրապետական և քաղաքային օլիմպիադաներում, մրցույթ փառատոներում։ Բոլորովի ներքևս դրանք մեծ հաջողությամբ ելույթ ունեցան Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում կազմակերպված Արտավազ արվեստների միության համերգին։ Այսօրվա մեր համերգային ծրագրում ընդգրկված են մի քանի բազմաբնույթ պարային բեմադրություններ։ Իսկ այժմ բեմ կհեռբարձրանա դպրոցի պարարվեստի բաժնի 2-րդ դասարանից մինչև 7-րդ դասարանի սաները, որոնց կատարման ձեզ կներկայացնենք Հայաստան պարը, երաժշտություն Արա Գևորգյանի, բեմադրող պարուսուց Շուշան Վարդանյան։ Thank you.
Հիմա եկեք տեղափոխվենք մեկ այլ աշխարհ՝ հեքիաթին հյուր։ Հենց այսպես էլ կոչվում է մեր հաջորդ պարային բեմադրությունը, որ ձեզ համար կկատարեն 4-րդ դասարանի սաները։ Բեմադրող պարուսույց Անահիտ Մկրտչյան։ Ներկայացրեցինք հողային նվագախմբի և ժողովրդիկների նվագախմբի ելույթները։ Եվ ուրախությամբ պետք է ասեմ, որ վերջին տարիներին ստեղծվել են տարբեր կազմերով բազմաբնույթ անսամբլներ. Տրիոներ, կվարտետ, քվինտետ, սեպտետ, որի ականատեսը դուք այսօր կլինեք։ Մեր այս բոլոր անսամբլները մասնակցել են հանրապետական և քաղաքային տարբեր մրցույթ փառատոներում։ Արամ Խաչատրյանի հանրահայտ վալսի կատարմամբ ելույթ ունենա դպրոցի տրիոն հետևյալ կազմով. Ստեֆանյա Ղազարյան, դաշնամուր Գոր Կարապետյան ջուկար և Ռաֆայել Հովանիսյան քարջուկար, ղեկավար Արմինե Գրիգորյան։ Thank you.
հիմնական տարվա մեր դպրոցի ստեղծագործական ձեռքբերումներից էր ջութակահարների անսամբլի ստեղծումը։ Եվ այսօրվա ելույթը նրանց դեբյուտն է։ Դունայևսկի, Թրեք աղավնիներ, ղեկավար Գայանե Իզրայելյան, նվագակցում է Ռիփսիմե Արիստակեսյանը։ Thank you.
չարդար, կկատարի միջազգային բազմակի մրցույթների դափնեկիր, 6-րդ դասարանի աշակերտ Սերգեյ Աբրահամյանը, դասատու Սուրեն Խորոզյան, նվագակցում է Լիպսիմե Արիստակեսյանը։
յուրաքանչյուր աշակերտի համար մեծ պատիվ է իհարկե կատարել մեծանուն կոմպոզիտորի ստեղծագործություններից։ Անցած տարի մեր դպրոցում մենք Սարյանականներս մեծ շուքով տոնեցինք կոմպոզիտորի 90-ամյա հոբելյանը։ Այդ երեկոն աննախադեպ էր մեր դպրոցի պատմության համար, որովհետև մեր բեմահարթակում հնչում էին Սարյանական երաժշտությունը, իսկ դահլիճում ներկա էին մեր ժամանակների անվանի ու հայտնի կոմպոզիտորներ, արվեստի գործիչներ, և երեկոն առավել մեծ շուք տվեցին իրենց ներկայությամբ Էդվարդ Միրզոյանը և երջանկահիշատակ Ալեքսանդր Հարությունյանը։ Այս երեկոն ինձ թվում է մեր դպրոցի սաների հիշողության մեջ դեռ երկար կթևածի, որովհետև մեր դպրոցում ինչ էլ որ կատարի, կարծում ենք, որ Սարյանի հոգին միշտ թևածում է մեր դահլիճում։ Ղազարոս Սարյանի նվիրված այդ համերգային ծրագրից այսօր ձեզ կներկայացնենք մեծանուն կոմպոզիտորի պարը։ Կատարում ենք Ստեփանիա Ղազարյանը և Դավիթ Կենջեցյանը։ Աշակերտներից շատ-շատերը հանրապետական և միջազգային մրցույթների դափնեկիրներ են։ Նոր անուններ, ծրագրի անդամներ, վերածնուն միջազգային մրցույթ փառատոնի մրցանակակիրներ։ Այժմ ելույթ կունենա դպրոցի սեպտետը Արամ Խաչատրյան, Լեզգինկա, ղեկավար Արմինե Գրիգորյան։
արդյունքում ծավալած նորարարությունների և նախաձեռնությունների կողքին մեր դպրոցում ձևավորվել է գեղեցիկ մի ավանդույթ։ Յուրաքանչյուր ուսումնական տարին նվիրում և բազմաբովանդակ կերպով անցկացնում ենք աշխարհի տարբեր ժողովրդների մշակույթներին։ Արդեն ունեցել ենք հունական, իտալական, ամերիկյան մշակույթի օրեր։ Այս տարի նվիրեցինք չինական և ռուսական արվեստին և համապատասխան դեսպանական աշխատակիցների և հատկապես դեսպանների կողմից արժանացան բարձր գովասանքի և դրվատանքի խոսքերի։ Իսկ չինական դեսպանական դեսպանը Պիկնոջ և մյուս աշխատակիցների հետ տողորվելով բեմի վրա բուրըն տրամադրության վերերքից միացավ մեր դպրոցի երգչախմբին և միասին կատարեցին Երևան Էրեբունի երգը։ Այդ գեղեցիկ օրվա ծրագրից այժմ ձեզ կներկայացնենք հետաքրքիր մի պար, չինական պար, որ կկատարեն պարային 7-րդ դասարանի աշակերտուհիները, բեմադրող պարուսույց Անահիտ Մկրտչյան։ Thank you.
մշակույթի նվիրված համերգին, այժմ ձեզ կներկայացնենք ռուսական պարտ, որը կկատարեն 4 դասարանի աշակերտուհիները։ Բեմադրող պարուհին Անահիտ Մկրտչյան։ Thank you.
կան երկ մշակումը մելիոյի։ Thank you.
ասենք, որ երաշտական բաժնի աշակերտներից շատ շատերը պարբերաբար մասնակցում են Գյումրիում անցկացվող վերածնունդ միջազգային փառատոնին, մրցույթին, և այս տարվա նրանց մասնակցությունն էլ պսակվեց գերազանց գնահատականներով, նրանք վաստակեցին մրցանակներ, և ինչը ավելի ուրախալի է, որ այս տարի առաջին անգամ Գյումրիում անցկացվող կոմպոզիցիայի բաժնի մրցույթում մեր դպրոցի աշակերտները գրավեցին առաջին և երկրորդ պատվավոր տեղերը։ Խոսելով դպրոցի գեղարվեստի բաժնի մասին, ասենք, որ այս բաժնի սաների աշխատանքները ցուցադրվում են համաքաղաքային և հանրապետական տարբեր ցուցահանդեսներում։ Մեր նկարիչների այս ուսումնական տարվա աշխատանքները փակցված են այս հիանալի, հրաշալի հյուրընկալ դահլիճի ճեմասրահում, և եթե դուք մինչև համերգի սկիզբը դեռ չեք վայելել այդ աշխատանքները, ձեզ սիրով կհրավիրենք համերգից հետո դիտել դրանք։ Ես հպարտորեն պետք է խոսեմ նաև մեր դպրոցի թատերական բաժնի մասին։ Ավակ և կրտսեր թատերախմբերը այս տարի է մասնակցեցին նրան հատիկ փառատոնին, և յուրաքանչյուր անգամ նրանք արժանանում են գովասանքի և դրվատանքի խոսքերին։ Մեր համերգը կշարունակենք Աֆրիկա վերնագրված պարային բեմադրությամբ, որն արտացոլում է սպորտի ու արվեստի մարդկանց համախմբող ուժը, կոչ է անում սիրել, պահպանել բնությունը և կենդանական աշխարհը։ Ուրեմն եկեք միասին փայփայենք այն մոլորակը, որում ապրում ենք, այն լնցնենք սիրով, խինդուն ծիծաղով։ Այս պարը ձեզ համար կկատարեն մասնագիտական 4-րդ և 7-րդ դարի դասարանի պարային խմբերը, բեմադրող պարուսույց Անահիտ Մկրտչյան։ We're more heroes, I'll be stronger, they'll call me freedom, just like a wind and breath. Africa.
երբող Հայաստան մրցույթի երկրորդ մրցանակի դափնեկիր բարձր դասարանցիների երգչախմբի ղեկավար պրոֆեսոր Իվան Վարդանյան, նվագակցող Նունե Օհանյան, Մելիք Մավիսակալյան, երգի հայրենի, we
համերգի վերջում բարձր դասարանցումների երգչախմբին կմիանան փոքրիկների երգչախումբը։ Եվ այսօրվա մեր տոնական երեկոն կեզրափակեք Ռոբերտ Ամիրխանյանի «Թեմակությունն Արար աշխարհի» երգով։
տոնական երեկոն կայացավ։ Եվս մեկ անգամ ձեզացում ենք շնորհակալություն, որ վկան և ականատես է եղակ մեր դպրոցի տոնական այս երեկույթին։ Ձեզացում ենք ստեսություն, մինչ նոր հանդիպումներ, ախրիկալում ենք նորանոր հանդիպ